Բարև ձեզ, հայկական աշխարհն է եթերում։ Այսօր մենք քննարկելու ենք Հայաստանի եւ Սփյուռքի գործարարներին միմյանց հետ կապող ֆինանսական կամուրջների վիճակը։ Խոսքը ֆինանսական բանկային համակարգի մասին է։ Առանց առողջ բանկային համակարգի չի կարող լինել առողջ տնտեսություն։ Այդ իմաստով կփորձենք հասկանալ այդ կամուրջը կարող է ամուր համարվել թե ոչ, եւ մեր այս քննարկմանը կմասնակցեն Երևանի եւ Լոս Անջելեսի շանթի տաղավարներում գտնվող մեր հյուրերը։ Երևանում մեր զրուցակիցն է Ամերիա խմբի զարգացման տնօրեն Տիգրան Ջերբաշյանը։ Բարև ձեզ։ Եվ Լոս Անջելեսի մեր զրուցակցին կներկայացնի իմ գործընկերը Տերենիկ, բարի օր։ Բարի երեկո Արտյոմ, այսօր Լոս Անջելեսի տաղավարում մեր հյուրն է ֆինանսական փորձագետ պարոն Կարեն Ստեփանյանը։ Բարև եկել, պարոն Ստեփանյան։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Բարև ձեզ, Կարեն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես նախ պարոն Ջերբաշյանին երևի պետք է օգտվեմ առիթից շնորհավորեմ, քանի որ ընդամենը այսօր իմացա, որ մի քանի օր առաջ ձեր ուրեմն բանկը, Ամերիա բանկը արժանացավ Եվրոմանի կազմակերպության հատուկ մրցանակի եւ ճանաչվեց Հայաստանի լավագույն բանկը, ես ճիշտ եմ հասկացել։ Այո, դա մեր երկրորդ համաշխարհային ճանաչումն էր, որտեղ առաջին անցյալ տարի մենք Financial Times-ի The Banker ամսագրի կողմից ճանաչվեցինք լավագույնը 2010 թվականի եւ այս տարի երկրորդ մրցակից իրար հետ Եվրոմանին ճանաչեց մեզ 2011 թվականի լավագույն բանկը Հայաստանում։ Հույսով ենք, որ այդ ավանդույթը Financial Times-ը այս տարի նույնպես կշարունակի եւ տարվա վերջին մենք պատիվ կունենանք հայտարարելու, որ նաեւ այդ ամսագիրը շարունակեց այդ ավանդույթը։ Ոնց որ ամեն ինչ նորմալ է գնում։ Դե հուսանք, գիտեք, միշտ հարց է առաջացել, միգուցե ես չգիտեմ, ինչ է ընդհանրապես նշանակում Ամերիա։ Ամերիան գիտեք, դա որևէ իմաստ իրեն մեջ չի պարունակում, դա անվանում է մի խմբի, որը ձևավորվել է դեռ մոտավորապես 15 տարի առաջ։ Հիմնականում Ամերիան այն ժամանակ զբաղվել է խորհրդատվությամբ եւ շատ քիչ ժամանակահատվածում դարել է Հայաստանի ամենախոշոր խորհրդատվական ընկերությունը, որը ծառայություններ է այսօր մատուցում եւ իրավական խորհրդատվության ոլորտում եւ կառավարչական հմտությունների իրավական խորհրդատվության ոլորտում մենք այսօր Հայաստանում գրավում ենք մոտ 50% շուկայի եւ սպասարկում ենք լրջագույն կառույցներ միջազգային։ Իսկ Ամերիան դա ոչ միայն բանկ է։ Իհարկե, դա Ինչ ասել է թե Ամերիա խումբ։ Ամերիա խումբը դա մի քանի ընկերությունների համամասնություն է, որոնք տարբեր ոլորտներում, ֆինանսական ոլորտներում, ֆինանսական շուկային վերաբերող ոլորտում սպասարկում է ծառայություններ, ինչպես ասացի խորհրդատվությունը, որը շատ լուրջ զանգված է եւ 2007 թվականին Ամերիա խումբը գնեց Հայաստանի ամենահին բանկը, որը անցյալ տարի նշեցինք 100-ամյակ է այդ բանկի, որը սկսվել է դեռ 1910 թվականից, եւ այդ բանկը Թայրովների եւ Մանթաշովների հիմնադրված բանկն էր։ Այո, դա Կովկասյան առևտրային տունն էր, որը դեռ հիմնվել էր իրեն հիմնական գլխամասը գտնվում էր Թիֆլիսում, այստեղ գտնվում էր մասնաճյուղը եւ այդ բանկը տարիներով անցնելով սովետական միությունով դառնալով Վնեշիմպեքս բանկ անվանումը, հետո դառավ Arminpex Bank, որի սեփականատերը վաճառեց այդ բանկը 2007 թվականին եւ Ամերիա խումբը դառավ այդ բանկի սեփականատերը։ Այդ 101 տարվա պատմությունը, այդ ավանդույթները ինչ որ բանի պարտադրում են։ Ճնշում են, ասեմ ձեզ, բավական լուրջ, որովհետև ոնց որ թե քեզ տեսնում ես այդ պատմության ընթացքում եւ տեսնում ես այն կառավարիչներին, որոնք եղել են այդ բանկում, այն ավանդույթները, այն պատերը, որոնք այդ բանկային գործառույթներ են սկսել տեսնել դեռ ցարական ռուբլուց մինչև մեր այսօրվական հայկական դրամը եւ հասկանում ես, որ պետք է կարողանաս ապահովել այդ պատմությունը եւս 100 տարի գոնե հիմքը դնելով։ Ասեմ, որ այդ ոնց որ թե ստացվեց, մենք այս 4 տարիների ընթացքում փաստորեն կարողացանք 17 տեղը գրաված բանկից, որը ուներ միայն $600,000 վարկ տրված եւ ուներ 15 հաճախորդ, մենք այսօր դառանք Հայաստանի լիդերը բանկային համակարգում, մի շարք ոլորտներում առաջինն ենք, որոշ տեղերում երկրորդն ենք, որոշ ցուցանիշներով, բայց ակնհայտ է, որ առաջի երկու տեղերը մերն են։ Ասեմ, որ կապիտալը մեծացավ շուրջ, ասեմ դες մոտավորապես 5 անգամ, վարկային մեծությունը մեր այսօր վարկերի ներդրած վարկերի Հայաստանի տնտեսությունում շուրջ $312 միլիոն է, համատելով $600,000 հետ կարելի է գնահատել, թե ինչ աճ ունեցանք։
ուներ 36 աշխատող, այսօր ավելի քան 450 աշխատողներ են, մասնաճյուղներ չուներ, այսօր մենք 7 հատ մասնաճյուղ ունենք, այնց որ այս 4 տարիները եղել են բավական քրտնաջան աշխատանք, որը իրականացվել է այն թիմի կողմից, որոնք հավաքվել են տարբեր տեղերից, տարբեր երկրներից եւ իհարկե շնորհիվ բաժնետերերի, որոնց թվում են Ռուբեն Վարդանյանը Մոսկվայից, Տրոյկա դիալոգի սեփականատերը։ Անպայման խոսենք իրենց մասին։ Ես որպես քաղաքացի մի հարց ունեմ, հա, ինձ այդ ամբողջում հետաքրքրում է մի բան։ Եթե, Աստված տա ձեզ հաջողություն, բայց եթե այդ հաջողությունը այլ բանկի շնորհիվ է, դա այլ հարց է։ Ինձ որպես քաղաքացու, այդ ձեր բանկի բարգավաճումը ինչ է տալիս։ Առաջինը տալիս է հետևյալը։ Մենք շատ լուրջ մրցակցային ներխուժում արեցինք, հա, եւ բավական լուրջ մրցակցություն ձևավորեցինք ներքին շուկայում, հա։ Շատ իներցիոն զարգացող շուկա էր, որտեղ արդեն ձևավորվել էին որոշակի լիդերներ, որտեղ կար որոշակի ձևավորված ավանդույթներ, ձևավորված գործիքակազմ, որով աշխատում էին բանկային համակարգում։ Մենք ոնց որ թե բերեցինք նոր շունչ, մենք հայտնվեցինք այն պահին, երբ որ լուրջ մրցակցություն սկսվեց, որը բերեց բավական լուրջ տոկոսների նվազման, չնայած իհարկե օբյեկտիվ պայմաններ կային տոկոսների նվազման, ֆինանսական ճգնաժամ դուրս գալ։ Մենք սկսեցինք մեր հիմնական գործունեությունը ճգնաժամի հենց շեմին եւ կարողացանք լինել այն խաղացողներից մեկը շուկայում, որը կարողացավ այն պահին, երբ որ անհրաժեշտ էին ֆինանսական ներհոսք ապահովել տնտեսությունում, մեր արդյունաբերությունում, մենք կարողացանք դա անել եւ բավական լուրջ ներդրումներ արեցինք այդ ժամանակ վարկային ներդրումներ եւ ձևավորել մեր փաթեթի մոտ 1/3-ը այսօրվական մոտ 100-150 միլիոն դոլարը ձևավորվեց հենց այդ ժամանակ, երբ որ մենք շատ ակտիվ վարկավորում էինք իրականացնում եւ կարողացանք այդ վարկավորման պայմաններում, ճգնաժամի պայմաններում ապահովել շատ հուսալի հարաբերություններ մեր կլիենտների հետ։ Շատ կարևոր է։ Հիմնադրվում էր բանկը հենց այդ ամենածանր ճգնաժամի տարիներին։ Այսօր կարող եք վստահ ասել, որ այդ ամբողջ անցյալում է եւ ճգնաժամից բանկը պատվով դուրս եկավ։ Գիտեք, կարող եմ ասել, որ բանկային համակարգը ընդհանրապես Հայաստանի բավական պատվով դուրս եկավ, որովհետեւ իրականում Հայաստանի բանկը դեռ Բազել 2-ի պահանջներից, միջազգային պահանջներից ավելի խիստ էր կարգավորվում եւ մեր նորմատիվները եւ մեր կապիտալի ադեկվատությունը այդ բոլոր ցուցանիշներով Հայաստանի բանկային համակարգը շատ ավելի լավ վիճակում էր, քան համաշխարհային բանկային համակարգը, որի արդյունքում բավական սահուն անցանք։ Բանկային համակարգում չեղան որևէ տխուր միջադեպեր, չեղան դեֆոլտներ, չեղան որևէ չվճարումներ եւ բանկային համակարգը իմ կարծիքով շատ ավելի առողջացած դուրս եկավ։ Մեր համար ճգնաժամը մենք այն ժամանակ դեռ խոսում էինք, որ դա ոչ թե վտանգ է, այլ հնարավորություն։ Մենք մաքսիմալ օգտագործեցինք ճգնաժամը որպես հնարավորություն, որտեղ հայտնվել էինք շատ ճիշտ ժամանակին, շատ ճիշտ տեղում եւ կարողացինք մաքսիմալ օգտագործել այդ հնարավորությունը ու նրանով մրցակցային առավելություններ ձևավորեցինք մի շատ իմ կարծիքով լավագույն թիմերից մեկը եւ ոչ միայն Հայաստանում, այլ ռեգիոնում, դա ոչ միայն իմ կարծիքն է, այլ դա նաեւ բոլոր փորձագետներն են նշում, որը ստեղծվեց այն հիմքը, որի վրա մենք արդեն հետո հետ ճգնաժամային այսպես կոչված տարիներին, անցյալ տարի, այս տարի փորձում ենք կառուցել արդեն ինստիտուցիոնալ այն կառույցը, որը կլինի ապագային ուղղված եւ միշտ այդ դրա համար օգտագործվող։ Պարոն Ջերբաշյան, կրկին որպես պարզապես փորձագետի մի հարց, բոլորս ուշադիր հետևում ենք, երևի դուք մանավանդ Կապիտոլիումում եւ Սպիտակ տանը զարգացող իրադարձություններին, որոնք հղի են կամ կարող են հղի լինել նոր ֆինանսական ճգնաժամով, այդպիսի տպավորություն է ինձ մոտ, որպես ֆինանսների շատ հեռու մարդու, ձեր կարծիքը ավելի հետաքրքիր։ Գիտեք, բանակցությունները շատ կոշտ են ընթանում եւ պարզ է երկու կողմերին էլ, որ ակնհայտ է, որ առանց նոր հնարավորության պարտքի ձևավորման շատ լուրջ վտանգ է սպառնում։ Ավելի կենցաղային լեզվով։ Կենցաղային լեզվով ճգնաժամ թե չէ։ Ինձ դա է հետաքրքիր։ Ես համոզված եմ, որ այս ընթացքում կողմերը կգան համաձայնության։ Վստահությունս հիմնված է նրանով, որ այն շահերը, որոնք կան այսօր բոլոր կողմերի համար, որոնք բանակցային սեղանի շուրջ են, այնպիսին են, որ այդ համաձայնությունը պետք է հասնվի։ Եթե այդ համաձայնությունը չհասնվի, իհարկե ձևավորվում է մի նոր իրավիճակ, երբ որ աշխարհի ամենամեծ ֆինանսական իմպերիան
եւ որը հիմնված է ամենաաշխարհի հիմնական ռեզերվային վալյուտայի վրա, ինչպեսին դոլարն է, ստիպված է լինում որոշակի իմաստով հայտարարել տեխնիկական դեֆոլտներ այս կամ այն պետական պարտատոմսերով։ Իհարկե դա վերում է ամբողջ ֆինանսական աշխարհի ֆինանսական համակարգի վերաձևավորմանը։ Դա իհարկե ցավոտ է լինելու, դա բերելու է որոշակի խնդիրների, դա սկսելու է ֆինանսական հոսքերը վերաբաշխվել աշխարհով մեկ, ինքը իհարկե չեմ կարող ասեմ, որ բերելու է նոր ճգնաժամի, բայց որ ինքը ձևավորվելու է լրիվ նոր իրավիճակ, շուկայում դա ակնհայտ է։ Իսկ կարծում եմ, որ բոլոր խաղացողներն է որոշակի իմաստով շատ կոնսերվատոր են, հա, շատ իներցիոն ավելի մոտեցում ունեն եւ ոչ ոք չի ուզում այդ նոր իրավիճակը ձևավորել եւ կարծում եմ, որ բանակցությունները կլինեն հաջողված։ Գուցե դրա մասին խոսենք մեր Լոս Անջելեսի հայրենակիցների հետ, որտեղ նրանք ավելի մոտիկ են գտնվում եւ կարող է ավելի հենց այս պահին տեղափոխվենք Լոս Անջելես եւ լսենք մեր ամերիկացի փորձագետ Կարեն Ստեփանյանին։ Խնդրեմ, համեցեք, Դերենիկ, դու կօգնես մենք այս թեմայի մեջ ավելի սահուն մտնենք։ Հաճիկո, բայց ես որպես ինչպես դու ֆինանսներից բան չհասկացող մարդ ասեմ, որ ես կարծում եմ, որ այս պետության ֆինանսական խնդիրը կլուծվի, որովհետև առաջի անգամը չի, որ նման բաներ լինում են եւ կարծում եմ ամեն ինչ հաջող կավարտվի, բայց լսենք իհարկե մասնագետ, տեսնենք ինչ կասի պարոն Ստեփանյանը։ Ես իմ կարծիքով մասամբ համաձայն եմ Տիգրանի հետ, թեժ բանակցություններ են գնում, իհարկե քաղաքական խնդիրներ է կա, որովհետև կապված է ընտրությունների հետ, բայց ամեն դեպքում ինձ թվում է ամերիկյան պետությունը թույլ չի տա, որ այդ տեխնիկական դեֆոլտը լինի, որովհետև ոչ մեկին էլ ձեռնտու չի, երկու կողմերն շատ կազդի դոլարի ասենք վրա որպես ռեզերվային վալյուտա։ Իմ կարծիքով ի վերջո ինչ որ համաձայնության կգան երկու կողմերն է, դա հանրապետականները, դեմոկրատները, ու ինչ որ լուծում կգտնեն, իմ տվյալներով, բացի ասենք այդ օգոստոսի 4-ին վերջնաժամկետը, որ պետքա պարտ կհասնի օրենքով սահմանված սահմանին, Գանձապետարանը ամերիկյան, նաև ասենք որոշ տեխնիկական միջոցներ ունի շարունակելու վճարելու տոկոսները ու մարելու իրավարկերը։ Պարտատոմսերը։ Երևի գաղտնիք չեմ բացի, անձամբ ես իմացա ընդամենը 1-2 օր առաջ, որ Ամերիկան մտադիր է մասնաճյուղ բացել Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, մենք պարոն Ջրբաշյանի հետ դրա մասին անպայման կխոսենք, բայց քանի դեռ արդեն Լոս Անջելեսում ենք, ուզում եմ պարոն Ստեփանյանի կարծիքը հասկանալ։ Ինչն է պատճառը, որ հայաստանյան ոչ մի բանկ նման մտադրություն չի հայտնել կամ նման կարողություն չի ունեցել կամ նման անհրաժեշտություն չի նկատել Ամերիկայում մասնավորապես մասնաճյուղ բացելու եւ այդ կամուրջը ֆինանսական Հայաստանի եւ Ամերիկայի միջև գցելու։ Արդյոք միգուցե չեն կարողացել։ Դե երևի պարոն Ստեփանյանը կպարզաբանի։ Իմ կարծիքով որոշ, ասենք, օրենսդրական սահմանափակումներ կան, որը հնարավորություն չեն տալի արտասահմանյան բանկերին, ասենք, մասնաճյուղեր բացել։ Ես իմ տվյալներով շատ քիչ արտասահմանյան բանկեր գիտեմ, որ ստեղ մասնաճյուղեր ունեն, դա նաև, ասենք, երևի պաշտպանելու համար է բանկային համակարգը, ու նա պահանջում է մեծ, ասենք, ֆինանսական ներդրումներ։ Դա երկրորդ հարցն է։ Իմ մյուս հարցերն էր, որ ինչպես Տիգրանը ասեց, բանկային համակարգը Հայաստանում ուժեղացավ այս վերջի մի 5-6 տարին, որը հնարավորություն տվեց Ամերիկային, որպեսզի այդ ծրագիրը սփյուռքահայության, ասենք, ֆինանսական ռեսուրսները օգտագործելու ի հայտ բերի ու ուսումնասիրություն անի։ Ես չգիտեմ ինչքանով են իրանք հաջողակ, ինչքան պետք է, ասենք, առաջադիմել են այդ մասնաճյուղ բացելու գաղափարի մեջ, բայց շատ լավ գաղափար է։ Միակ, ասենք, ֆինանսական մասնագիտացված ծառայությունը, որ հիմա համայնքին տրամադրվում է կոնկրետ հայ համայնքի համար մասնագիտացված, դա այդ բոլորիս քաչ հայտնի դրամական փոխանցումներն են։ Դե շատ պարզեցված մոտեցում է, բանկը շատ ավելին է, քան պարզապես տրանսֆեր փոխանցող հիմնարկություն։ Իհարկե։ Հենց դրա շատ ավելի բարդ է, ասենք, բանկային մասնաճյուղ բացել կոնկրետ Ամերիկայում։
Բայց ես ինչքան հասկացա, Արտյոմ, երբ ես մի քանի օր առաջ խոսում էի մեկ ուրիշ տնօրենի հետ, Արտակ Հանեսյանի հետ, ուրեմն պարտադիր չի ֆիլիալ ունենալ Լոս Անջելեսում, որպեսզի կարողանաս Լոս Անջելեսից հաշիվ բացել իրենց հետ, եթե չեմ սխալվում։ Եւ դա կարծում շատ հետաքրքիր առաջարկ կլինի։ Այդ ամենի մասին մենք ավելի մանրամասն կխոսենք պարոն Ջերբաշյանի հետ կարճ գովազդային ընդմիջումից հետո, եթե դեմ չես Տերենիկ։ Շարունակում ենք թողարկումը հայկական աշխարհն է եթերում, պարոն Ջերբաշյան, պարզաբանեք ձեր այդ մտադրությունը, որքանով է իրատեսական եւ ինչից եք սկսելու, ինչ նպատակ եք հետապնդելու եւ կրկին ինձ որպես քաղաքացու, դա ինչ կտա։ Եւ Ամերիկայում բնակվող իմ հայրենակցին, որը ցանկանում է Հայաստանի հետ իր հարաբերությունների կապը չխզել։ Առաջին ես ակնհայտ է, որ պետք է համաձայնվեմ Կարենի հետ, որ մասնաճյուղը դա այն մաքսիմալ գագաթնային կետն է, որին հասնելու համար բավական ճանապարհ է պետք անցնել եւ մասնաճյուղը դա ինքնանպատակ չի, հա, եւ հաշվի առնելով Միացյալ Նահանգների օրենսդրության առանձնահատկությունները, մասնավորապես այն հիմնական շտատերի, որտեղ մենք փորձում ենք գործունեություն ծավալել Կալիֆոռնիայի հետ կապված նրա օրենսդրությունը, որը տարբերվում է իհարկե որպես ֆեդերալ երկիր Միացյալ Նահանգներում։ Խնդիրը ոչ թե դրանումն է, որ ինչ որ ձևով ինչ որ ներկայացվածություն ունենալ։ Խնդիրը նրանումն է, որ մենք կարծում ենք, որ կա ձևավորված այսօրվա տեխնոլոգիաները, իսկ Ամերիկաբանկը բավական հայտնի է Հայաստանում որպես ամենաինովացիոն բանկը։ Մենք ունենք շուրջ 160 տեսակի տարբեր գործիքներ այսօր ներդրված Հայաստանում, մի քանիսը ունիկալ են Հայաստանում, մի քանիսը ունիկալ են անգամ ռեգիոնում։ Օրինակի համար ունենք այնպիսի պրոդուկտներ, որոնք մենք առաջարկում ենք եւ շատ մեծ պահանջարկ կա եւ Հայաստանում եւ դրսում, արդեն այսօր, ասենք թե որպես ստրուկտուրնի դեպոզիտներ, հա, կառուցվածքային դեպոզիտները։ Դրանք այն ինստրումենտներն են, որոնք աշխարհում շատ եզակի տեղեր կան, որոնք համադրում են երկու տիպի պրոդուկտներ, հա։ Մի կողմից դա ներդրում է բանկային որպես հասարակ term deposit ասվածը, մյուս կողմից այդ term deposit-ը հնարավորություն է տալիս վաստակել լրացուցիչ եկամուտներ ներդնելով ավելցուկային դեպոզիտային մասը այնպիսի ակտիվներում, ինչպիսին օրինակ նավթն է, ցորենն է, Dow Jones-ի ինդեքսն է, ոսկին է, եւ մարդիկ շատ ակտիվ օգտագործում են, որը ասենք թե հասանելի չի նույն Միացյալ Նահանգներում, պարզ պատճառով, որտեղ այնտեղի term deposit-ների տոկոսադրույքները այնպիսի փոքր են, այնքան ցածր մակարդակի վրա են, որ այդ տոկոսները չեն թույլ տալի այսպիսի կոմբինացված կոմպլեքս պրոդուկտներ առաջարկել։ Իմ պարզեցված դիտարկումը, գիտեն, որ հայաստանյան բանկերը Ամերիկայի կամ Եվրոպայի համեմատ շատ բարձր ավանդներ են տալիս։ Դա լավ է թե վատ տնտեսության համար այլ հարց է։ Օրինակ Ամերիկայում մարդը, որը ունի ազատ ռեսուրսներ, ինչն է իրեն խանգարում այդ գումարը ներդնի ոչ թե ամերիկյան բանկում եւ ակնկալի տարեկան 2 կամ 3% ուրեմն շահույթ։ Ինչն է խանգարում ներդնել այդ գումարը հայաստանյան բանկում եւ ստանալ 12%։ Հենց այդ հարցը, որ մենք ինքներս մեզ տվեցինք, մեզ բերեց այն պարզ լուծմանը, որ այո, պետք է ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով, դա կլինեն on-line տեխնոլոգիաներ, ժամանակակից ինտերնետ տեխնոլոգիաներ, ասեմ, որ Ամերիկաբանկը առաջատարն է այսօր հայկական շուկայում on-line տեխնոլոգիաներով, Ամերիկաբանկի ներկայացվածություն կա, այսինքն թե App Store-ում, Apple-ը, iPhone-ի ունեցողները ամբողջ աշխարհում այսօր կարող են ուղղակի download անել App Store-ից Ամերիկաբանկի սայթը եւ ծանոթանալ եւ նորություններին, եւ պրոդուկտներին, եւ փոխարժեքներին, եւ տոկոսադրույքներին։ Եվ մենք այդ on-line տեխնոլոգիաների միջոցով կարծում ենք մեր առաջի քայլերը կլինեն հետեւյալը, մենք ունենանք on-line համակարգ, որը արդեն համարյա թե ավարտված է նրա ներդրումը, որով մեր հայրենակիցները նույն Միացյալ Նահանգներում կարողանան on-line ռեժիմով լրացնել տվյալները, որի հիման վրա կգնահատվեն նրանց տվյալները եւ համապատասխան բանկային հաշիվ կբացվի նրանց համար, նրանց կմոտենան համապատասխան ներկայացուցիչները Միացյալ Նահանգներում, որոնք կվավերացնեն նրանց ստորագրությունը, որ իսկությունը եւ մարդը կունենա բանկային հաշիվ։ Բանկային հաշիվ ունենալուց հետո մարդը կկարողանա օգտվել այն բոլոր ծառայություններից, օրինակ saving account կարող է ունենալ մեզ մոտ, որը տոկոսներ կբերի իրան, որպես saving account, որը ընդունված է Միացյալ Նահանգներում, ակնհայտ է, որ ավելի բարձր։ Հնարավորություն կունենա term deposit-ներ տեղաբաշխել բարձր ավելի տոկոսներով, քան թե Միացյալ Նահանգներում է, մոտ 2 անգամ ավելի բարձր, քան Միացյալ Նահանգներում է։ Հնարավորություն կունենա օգտագործել այդ հաշիվը համապատասխան փոխանցումներ կատարելու համար իրեն հայրենակիցներին այստեղ, կամ օրինակ երաշխավորություններ տալ իրենց հայրենակիցներին, իրենց բարեկամներին Հայաստանում
mortgage-ի, car loan-ի, consumer loan-ներ ստանալու եւ բիզնեսի համար զարգացում ապահովելու համար։ Կստացվի ինչ-որ հոսք երկու երկրների միջև, որը կապահովեն ժամանակից տեխնոլոգիաները։ Ես կարծում եմ ֆիզիկական ներկայացությունը, որը իհարկե շատ կարևոր է, որտեղ մենք կարծում եմ, որ նաև բան ունենք ասելու եւ ամերիկյան շուկայում, ասեմ, որ մեր խմբի հիմնական գաղափարախոսությունը, որ դրված էր հենց սկզբից, դա ունենալ միջազգային ստանդարտների կառույց, ունենալ կառույց, որը կարող է մրցել միջազգային շուկայում։ Եվ դա մեզ ոնց որ թե հաջողվել է, որտեղ ասենք թե ամբողջ ռեգիոնից մենակ ամերախումբն է, որը ներգրաված է Global Growth խմբում, որը Դավոսի տնտեսական ֆորումի խումբն է, որտեղ 250 ընկերություն է աշխարհից ընտրված, այսպես կոչված նոր չեմպիոնները, new champions։ Մենք այդ խմբի մեջ ենք մտնում, 250 խմբի մեջ ենք մտնում, որը մենք մասնակցում ենք այդ ֆորումներին, մենք ներկայացնում ենք մեր գաղափարները, մենք ընդունված ենք այդ մարդկանց կողմից, որովհետև մենք քարոզում եւ մեր ներսում մեր մտածելակերպը հիմնված այդ միջազգային ստանդարտների վրա։ Մենք կարծում ենք, որ մենք հիմա արդեն պատրաստ ենք եւ ուզում ենք կառուցել ֆինանսական խումբ, որը կլինի առաջի խումբը, որը դուրս կգա մեր Հայաստանի փոքրիկ սահմաններից։ Եվ երբ որ դու մտածում ես, թե որ կողմ գնաս, որ կողմ դուրս գաս, իհարկե այն մեր մեծ առավելությունը, որ մենք հայերս ունենք, դա մեր հայկական սփյուռքն է եւ միանշանակ է, որ եթե նայում ես խնայողությունների մակարդակը, մենք բավական լուրջ վերլուծություն ենք պատվիրել ամերիկյան ընկերություններին եւ իրավական վերլուծություն Միացյալ Նահանգներում եւ մարքեթինգային վերլուծություն եւ մենք հասկացել ենք, որ Լոս Անջելեսի շուկան դա ամենահայկական շուկան, հենց մեր հայրենակիցների շուկան, լինելով այս տաղավարում երևի ճիշտ է ասել մեր հայրենակիցների շուկան, դա ամենամեծ տարողականություն ունեցող շուկան է, որտեղ մենք կարող ենք բավական մեծ պահանջարկ ունեն այնտեղ եւ կարող ենք այդ պահանջարկը բավարարել այդ իմաստով։ Իսկ փորձենք հասկանալ, որքանով է պահանջված այդ ձեր թվարկած ծառայությունները մեր ամերիկացի հայրենակիցների կողմից։ Կմեկնաբանեք, պարոն Ստեփանյան։ Իհարկե, ես նախ ուզում եմ գովաբանեմ ամերիկյա ընկերությունը, որովհետև արդեն եմ ունեցել ինքս հաշիվ ունենալու Ամերիկա բանկում, երբ որ Հայաստան էի այցելում ու բավականին բարձր սպասարկման մակարդակ կա։ Նաև տեղյակ եմ Ամերիկա բանկի այդ ծրագրերի հետ կապված, տոկոսադրույքը, ինչպես դուք ասիք, որոշ դեպքերում ես ծրագրերը գիտեմ 6-7 անգամ ավելի բարձր է, այն ինչ որ Ամերիկա բանկն է ներկայացնում, ինձ խնդրել են, ես վերել եմ։ Եթե ուզում եք, ասեմ ինչ տոկոսադրույքները հիմա ծրացնում։ Ուրեմն 11 ամսից մինչև ասենք 11 ամսվա տոկոսադրույքը, որ դուք ձեր գումարը կարող եք տանեք այդ term deposit, հա, CD-ում դնեք, ընդհանրապես 0.15% է տարեկան։ Ամերիկայում։ Մեզ մոտ 5։ Այսինքն 10%։ 5% է։ Ամենաբարձրը 2%-ն է, դա 58 ամիս, մոտավորապես 5 տարի, իհարկե ամեն օր փոփոխվում է այս տոկոսադրույքները, բայց սրանից բարձր չի լինում, որոշ տարբեր բանկեր ինչ որ կարող են փորձել, բայց մաքսիմում 2.5%, ասենք։ Ինչ մնում է այդ ֆինանսական ծառայությունները, իհարկե հայ համայնքը իսկապես կուզենար, ասենք, ունենար օգտվել մի ֆինանսական համակարգից, որը կոնկրետ մասնագիտացված ծրներ, ասենք, հայ համայնքին յուրահատուկ ինչ-որ պահանջներին, ցավոք սրտի դա չկա։ Ու բոլոր հայերը, հայ գործարարները օգտվում են ընդհանուր համակարգից, որը բավականաչափ զարգացած է։ Իսկ բիզնեսի խթանման տեսակետից, գործարար կապերը պարզեցնելու տեսակետից դա ինչ առավելություն կտա։ Դա ինձ թվում է մեծ առավելություն կտա կոնկրետ Ամերիկա բանկի հետ կապված, որովհետև բացի բանկային ծառայություններից, նաև նրանք ասենք խորհրդատվական են, էլի, ասենք խորհրդատվական ծառայություն են, որ ասենք այստեղ գործարար, որ ուզում է ինչ-որ գործ հիմնի կամ հարաբերություն գործնական հաստատի Հայաստանի հետ, կարող է այդ հարուստ ռեսուրսներից, հնարավորություններից բանկի օգտվի, իմ կարծիքով։ Արտյոմ, ես ինքս հարց ունեմ պարոն Ջրբաշյանին, եթե կարելի է։ Ես էլ որպես ուզում եմ խոսել հիմա ամերիկահայ ժողովրդի անունից։ Եթե ես ճիշտ ձեզ հասկացա, եթե որևէ մեկը ուրեմն ձեր բանկում հաշիվ բացի, Միացյալ Նահանգներում ապրելով հանդերձ, կարող է իր օպերացիաները բանկային կատարել թե Միացյալ Նահանգներում եւ թե Հայաստանում, եթե ժամանի Հայաստան։ Ճիշտ եմ հասկացել։ Ոչ միայն Միացյալ Նահանգներում, ամբողջ աշխարհում Ամերիկա բանկը այսօր հանդիսանում է բոլոր համաշխարհային քարտային համակարգերի թողարկող բանկ
կան եւ Visa, եւ Mastercard, եւ American Express, հիմնական բոլոր այդ համաշխարհային քարտային համակարգերը թողարկվում են բանկի կողմից եւ համապատասխան այն անձը, որը բացում է հաշիվ, ստանում է անվճար համապատասխան քարտերը, ինքը է ընտրում որն է ստանում եւ այդ քարտը օգտագործելի է ամբողջ աշխարհում, այդ թվում նաեւ Միացյալ Նահանգներում։ Բացի դրանից ինքը կարողանում է նաեւ օգտագործել այն փոխանցումային համակարգը, որը շատ ավելի հեշտացված է եւ շատ ավելի արագ է եւ շատ ավելի գուցեև ես կարող եմ իրավունք ունեմ դա ասել, էժան, քան թե այսօր գոյություն ունեցող այն ոչ այդքան զարգացած փոխանցումային համակարգերից։ Վերջիվերջո գործ ունենք ժամանակակից բանկի հետ, որը եւ SWIFT-ով եւ բոլոր կապողիներով կապված է համաշխարհային բանկային համակարգի հետ։ Կարող եմ միայն մի բան ասել, որ այսօր Ամերիաբանկը ներգրավել է շուրջ 150 միլիոն համաշխարհային այսպես կոչված International Financial Institutions, հա, որոնց մեջ մտնում են միջազգային ֆինանսական կորպորացիան, համաշխարհային բանկի մաս կազմող, Եվրոպական զարգացման բանկը, գերմանական FMO-ն եւ հոլանդական DEG-ն։ Մենք ոնց որ թե այդ համակարգի մեջ ենք այսօր ապրում եւ համապատասխանաբար այն բոլոր տեխնոլոգիաները, որոնք հասանելի են այսօր ցանկացած բանկում աշխարհում, մեզ մոտ հասանելի են եւ ամենակարևորը կուզենամ ասել, որ մենք նաեւ հայալեզու ենք եւ եռալեզու ենք, դա մեր բանկի ворթեգրած քաղաքականությունն է, մեր բոլոր փաստաթղթերը պատրաստվում են միշտ երեք լեզվով։ Պատճառներից մեկը այն է, որ ձեր բանկի համահիմնադիրները 3 երկրների քաղաքացիներ են։ Այո, մենք շատ հետաքրքիր համադրություն ունենք, երևի ունիկալ իր առումով, որտեղ ես ինչպես ասեցի, Ռուբենը Վարդանյան Մոսկվայի Ստրոյկա դիալոգի հիմնադիրը եւ գլխավոր տնօրենը, մյուս կողմից այնպեսի հանրաճանաչ մեր ամերիկահայ ընկերը Նուբարը Աֆեյան։ Այո, անցած շաբաթ նրա հետ ծանոթանալու առիթ ունեցա։ Նուբարը իմ կարծիքով շատ հեղինակավոր մարդ է եւ լավագույն անձնավորություններից, որը շատ հայտնի է Միացյալ Նահանգներում եւ իհարկե մենք հայաստանցիներս այսպիսի համադրություն երևի կոլաժ տարբեր հայ սփյուռքի աղբյուրներից շատ դժվար է որևէտեղ այլ տեղ գտնել եւ մենք փորձում ենք այդ փայփայել այդ համադրությունը եւ այդ ընկերական հարաբերությունները եւ ուղղել դրանք դեպի զարգացում եւ այն նպատակի հասնում, որի մասին մենք միշտ խոսում ենք, որ մենք ուզում ենք լինել առաջի միջազգային խումբը Հայաստանի ծագում ունեցող։ Նուբար Աֆեյանի հետ զրույցում մի հետաքրքիր բան ասաց, նա ասաց, որ լուրջ մտավախություն ունի, որ հանկարծ բանկը չաճի չափազանց արագ տեմպերով, որովհետև դրանում լուրջ վտանգ է տեսնում։ Երբ բանկը աճում է ավելի արագ, քան ինստիտուցիոնալ կառույցները ընդհանրապես երկրում։ Այդ վտանգը դուք էլ տեսնում եք։ Գիտեք ինչ, իհարկե տեսնում ենք եւ մենք ամեն պահին մեր հիմնական շեշտը դրված է այդ ինստիտուցիոնալ կարողությունների ձևավորմանը եւ բանկում եւ բանկի շուրջ։ Մենք շատ ակտիվ մասնակցում ենք բոլոր ընթացող process-երին, մեր փորձագիտական եզրակացություններով, որտեղ հավաքվել է մի խումբ, որը բավական մեծ պրոֆեսիոնալ ներուժ է իրենից ներկայացնում եւ կարողանում ենք որոշակի որոշումների վրա ազդել։ Մենք մեր մոտ ձևավորում ենք շատ լուրջ HR քաղաքականություն է վարվում։ Հա, պատկերացրեք, որ մեզ մոտ ամեն մի աշխատատեղի համար, որը մենք հայտարարում ենք մրցույթ, մեզ մոտ բոլոր պաշտոնները մրցույթով են ընտրվում։ Դիմողների քանակը գերազանցում է 300 հոգին։ Ամեն մի տեղի համար, անկախ տեղի բարդությունից 300 հոգի մարդ ուզում են աշխատեն մեզ մոտ եւ շատ բարդ process է այդ ընտրության process-ը, հոգեբանական ընտրություն են անցնում, տեստար են գրում եւ մարդիկ ընտրվում են լավագույնները։ Դա համար մենք ոնց որ թե իհարկե այդ աճը շատ կարևոր է։ Մենք ունենք այդ խնդիրը, որ մենք շատ արագ ենք աճում, բայց միաժամանակ մենք առայժմ իմ կարծիքով եւ դա գնահատում են մեր գործընկերները եւ բանկերը միջազգային եւ ասոր ասեցի IFI-ները, որ ոնց որ թե մեզ մոտ ստացվում է համադրել այդ կադրային պոտենցիալը ձևավորել։ Իհարկե կարևոր հարց կա, այդ աճը լինի համահունչ երկրի աճի հետ, որովհետեւ դու չես կարող կտրվես քո արմատներից, բայց մենք այստեղ մեր լուծումը գտանք, որ մենք կարծում ենք, որ աճը պետք է լինի ոչ միայն սահմանափակված մեր երկրի սահմաններով։ Մենք կարծում ենք, որ աճի որոշակի նոր շունչ կլինի նաև մեր ընդլայնվելը դեպի մեր սփյուռքահայ համայնքը եւ այդ սփյուռքահայ զանգվածը։ Պարոն Ջրբաշյան, Հայաստանի բանկերի ճնշող մեծամասնությունը, որքան ես գիտեմ, կամ արտաքին կապիտալով են ստեղծվել, կամ արտաքին մասնակցություն ունեն կապիտալով։ Դա լավ է թե վատ եւ ինչ-որ վտանգ այստեղ լինել չի կարող։ Գիտեք, Հայաստանում ընդհանուր կապիտալը, այսպես կոչված բանկային համակարգում ձևավորված,
մոտ 570 միլիոն դոլարի է հասնում, հա։ Մոտ 76% այդ կապիտալի դա արտաքին աղբյուրներից ներգրաված միջոցներ են։ Վատ է թե լավ, որ մոտ 450 միլիոն, հա, մոտավորապես դոլար մարդիկ ներդրել են դրսից բանկային համակարգում։ Կարծում եմ, որ լավ է, որովհետև մենք այսօր ունենք երևի թե եզակի շուկաներից մեկը Հայաստանում, որը շատ մրցակցային է։ Որպես թվեր ասեմ, որ պատկերացնենք, հա, մեր բանկը լինելով առաջատարը, հա, այդ շուկայում գրավում է 10-12%։ Ամենախոշոր 5 բանկերը այսօր Հայաստանում 46-ից մինչև 50% տարբեր ցուցանիշներով եթե վերցնես, այդքանն են գրավում։ Այդ շուկան շատ մրցակցային է։ Մի կողմից դա շատ լավ է, որովհետև դա բերում է ծառայությունների, տոկոսների, մրցակցությանը, մրցավազքին, երբ որ դու փորձում ես ամեն օր ինչ-որ նոր բան ասես, նոր ծառայություն մտցնես, սպասարկման որակը բարձրացնես, որ կարողանաս քո կլիենտների հետ աշխատես, մյուս կողմից իհարկե դա վատ է, որտեղ շուկան շատ մասնատված է։ Կարծում եմ, որ 21 բանկ կա այսօր Հայաստանում, որը իհարկե շատ մեծ քանակ է։ Բայց այն, որ այդ շատ մրցակցային է ոլորտը, կարծում եմ դա է եղել հիմքը, որ մարդիկ ներդրումներ են արել դրսից, որտեղ մրցակցությունը բերում է շատ առողջ միջավայր, որտեղ դու վստահում ես այդ բանկային համակարգին, իսկ մեր բանկային համակարգին վստահում են այսօր գրեթե ամբողջ աշխարհում։ Դրա հակառակն էլ կա։ Ես վերջերս Շվեյցարիայում Ժնևում մի շվեյցարական բանկերից մեկում էի եւ մասնավոր զրույցում աշխատակիցներից մեկի հետ փորձեցի հասկանալ, արդյոք շատ հայ կլիենտներ ունի բանկը։ Իհարկե գաղտնիք չբացեցին ինձ, սակայն պարզվեց, որ իսկապես բազմաթիվ հայ կլիենտներ, որոնք այդ չնչին տոկոսներով, բայց միլիոնավոր գումարներ Հայաստանից ուրեմն ուղղորդում են Շվեյցարիա եւ այնտեղ ուրեմն ծանր բեռի պես նրանք տարիներով մնում են։ Դա այն դեպքում, երբ օտար բիզնեսը հակառակը Հայաստանում բանկեր է հիմնադրում կամ բանկերում մասնակցություն է ունենում։ Այ ինչպես այդ հակասական process-ը կբացատրեք։ Հայաստանյան գումարները հոսում են դեպի շվեյցարական բանկեր, իսկ շվեյցարական, ռուսաստանյան, գերմանական, ֆրանսիական բանկային կապիտալը հակառակը գալիս է Հայաստան։ Նու առաջինը ասեմ, որ մենք խոսում ենք մի երկրի մասին, ինչպիսին է Շվեյցարիան, որը այսօր ամբողջ աշխարհի կողմից մեծ ճնշման տակ է գտնվում, հաշվի առնելով այն խնդիրները, որոնք ինքը ունի բանկային օրենսդրության եւ բանկային գաղտնիքի եւ համապատասխան այդ իմաստով։ Ասեմ, որ ինչ որ դուք ասում եք, դա եզակի դեպք չի։ Ամբողջ աշխարհում կապիտալը այսօր ժամանակակից տեխնոլոգիաների արդյունքում այն մակարդակի է ասել, որ հոսում է ամբողջ աշխարհով մեկ։ Եվ Չի հոսում Հայաստան, Հայաստանում ավելի լավ պայմաններ են ձեր ասած։ Որ Հայաստանն էլ է հոսում եւ դա կարծում եմ վկայում է նաեւ բանկային համակարգում կապիտալի մասնակցություն արտասահմանյան եւ ասեմ, որ այսօր Ամերիաբանկում բավական մեծ քանակով ներդրումներ են անում հենց մեր, ոչ միայն մեր հայրենակիցները, ոչ ռեզիդենտ, հա, որոնք գտնվում են սփյուռքահայերը, այլ նաեւ ուղղակիորեն այն մարդիկ, որոնք քիչ թե շատ ծանոթանում են բանկային համակարգին, մենոնք գալիս են մեզ մոտ եւ դեպոզիտ են տեղաբաշխում։ Օտար երկրացի ոչ հայ, ունենք եւ Անգլիայից, ունենք եւ Ֆրանսիայից, մարդիկ, որոնք գալիս են որպես ճամփորդելու այստեղ կամ լսում են մեր մասին, ասենք թե Լոնդոնում, երբ որ մեզ տալիս էին այդ տարբեր տիպի Եվրոմանին օրինակ, նրանք հետաքրքրվում են բանկով եւ դիմում են մեզ եւ համապատասխան գումարներ։ Այդ process-ը նորմալ է եւ մարդը միշտ աշխարհում ման է գալիս այնպիսի պայմաններ, որը իրան ավելի հոգերազատ է։ Այո, ինչ որ մարդկանց համար գուցե հոգերազատ է Շվեյցարիան, շատ ցածր տոկոսներով, չաշխատող փող, շատ հանգիստ, ուրիշ մարդու համար հետաքրքիր է Հայաստանը, շատ դինամիկ միջավայր, շատ մրցակցային միջավայր բանկային ոլորտում, շատ նոր ծառայություններ, շատ ինովացիոն թիմեր, դա էլ են բնորոշ ամբողջ աշխարհին։ Ես կարծում եմ ինքը պետք չի դա գնահատել որպես վատ կամ լավ, հա։ Դա այն է, ինչ որտեղ ապրում է աշխարհը։ Ասեմ, որ աշխարհի մեծ մասը փողերը պահում է ամբողջ աշխարհով։ Այսօր անդրսահմանային, սահմանափակումները ոնց որ թե վերանում են։ Մենք պետք է հանգիստ վերաբերվենք դրան եւ փորձենք մեր մրցակցային առավելությունները ներկայացնելով ամբողջ աշխարհին, այդ թվում մեր սփյուռքահայ համայնքների միջոցով, ինչը մենք փորձում ենք հիմա անել, կարողանալ մրցակցել այդ աշխարհի շուկաներում։ Ես կարծում եմ դա մեզ համար արդեն հնարավոր է։ Իհարկե կամաց, իհարկե ունենալով այն մեծ թիկունքը, որը մեր սփյուռքահայ համայնքներն են մեզ համար հանդիսանում, բայց դուրս գալ դեպի համաշխարհային շուկա։ Սա իմ կարծիքով շատ կարևոր եւ իմ կարծիքով շատ ամբիցիոզ ծրագիր է, որը մենք ունենք եւ փորձելու ենք դա իրականացնել։
Իմ հոգսը այն է, որ այդ Մերիալ Բերի պես շվեյցարական բանկերում հայկական գումարները ի վերջո վերադառնան Հայաստան եւ նպաստեն Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Ես հուսով եմ, որ Ամերիաբանկի այլ հայկական բանկերի հաջողության արդյունքում դա իրականություն կդառնա։ Շնորհակալ եմ, կհանդիպենք մեկ շաբաթից։